Rus-ucrainakan paterazmi masin teghekutyunnere anընդհատ stipum en ayn hamematel 44-օրյա paterazmi het. Ucrainai jogovurtը miakur votki e kangnel yev pashtpanum e ir yerkri ankakh petakanutyune. Nranq mezanits 10-its 15 ankam aveli shat zoh en tvel, bayts chen tertnjum, chen bogokum, sukn u tsavə droshak chen dartsnum yev ishkhanutyunnerin chen megadrum dra hamar. Նրանք հասկանում են, որ գիտակցված մահանմահությունը եւ հայրենիքի համար զոհվելը պատիվ է։ Նրանց սերժոները, ռոբիկներն ու կիլկիները կամ լուրեն են, կամ էլ բոլորի հետ միասին կռվում են թշնամու դեմ։ Մեր մոտ սերժոները եւ ռոբիկները իրենց կողմնակից գեներալների հետ միասին ամեն ինչ անում էին հայկական բանակի պարտության համար։ Այսօր էլ նույնն են շարունակում։ Ինչ-ինչ միջոցներով կազմակերպում եւ ցուցադրում են զոհված զինվորների հարազատների սրտաճմլիկ ներկայացումները եռաբլուրում։ Փորձում են խաթարել երկրի ներքին կարգ ու կանոնը, պարակտել ժողովրդին։ Ուկրաինայում այդ երևույթը չկա։ Մենք պիտի պարտվենք, որովհետեւ արցախցիների զգալի մասը փոխանակ մնար իր հայրենիքում եւ զենքը ձեռքին կռվեր իր հողը, տունն ու տեղը պաշտպանելու համար փախչում էր, գալիս էր Երևան իրենց խոխին թևու թիկունք լինելու համար։ Մենք պետք է պարտվեինք, որովհետև մեր գործընկերը եւ անվտանգության երաշխավորը Ռուսաստանն էր, որն էլ մեր թշնամու գործընկերը եւ բարեկամներ։ Ռուսաստանը ազերիների եւ թուրքերի հետ միասին մեր դեմ էր աշխատում, ապա ցույցը Շոյգուի եւ Թուրքիայի հարցակողական նախարարի ինքնագոհ հերախոսազրույցն էր, որտեղ հրճվանքով նշվում են իրենց ռազմական համատեղ հաղթանակի փաստը։ Մենք պիտի պարտվեինք, որովհետև Ռուսաստանի ներկայությունը ոչ միայն չէր երաշխավորում մեր անվտանգությունը, այլև թույլ չէր տալիս միջազգային հանրությանն օգնել մեզ։ Գյումրիում գտնվող ռազմաբազան էլ ոչ թե մեր սահմանները պաշտպանելու, այլ հար կեղած դեպքում հայ ժողովրդին ճնշելու եւ Հայաստանի Հանրապետության սահմանները մեր թշնամիների առջև բացելու համար է։ Այդ բանը հաստատվեց ազերական ենիչերների Հայաստանի Հանրապետության սահմանների հանդեպ վերջին ոտնձգությունների փաստով։ Հապկի մասին էլ չեմ խոսում։ Մենք պիտի պարտվեինք, որովհետև միայնակ էինք կռվում թուրք ազերիների, Ռուսաստանի եւ Հայաստանի ներսում բուն դրած ներքին թշնամիների դեմ։ Իսկ Ուկրաինան կհաղթի, որովհետև մենակ չէ, քաղաքակիրթ աշխարհը նրա հետ է եւ ամեն ինչով օգնում է իր դաշնակցին։ Միայն ԱՄՆ-ն մի քանի ամիսների ընթացքում 25 միլիարդ դոլարի զենք ու զինամթերք է Ուկրաինային հատկացրել։ Եվրոպական երկրների մասին էլ չեմ խոսում։ Նույնը կարող էին անել նաև մեր համար, եթե Ռուսաստանը չլիներ մեր ռազմավարական գործընկերը, իսկ Զախարովաները դեռ հոխորտում են։ Գրառումը կատարել էր Դավիթ Ղամբարյանը իր Facebook-յան էջում։ Տիեզերակարգի օրենքները շատ կանոնակարգված են, մարդը հյուլ է տիեզերքի նկատմամբ։ Եթե այդ հյուլեն խախտում է տիեզերքի կանոնները, անխուսափելի են երկնային պատիժները։ Արդարությունը ուժ է, որի համախմբման դեմ ոչ ոք չի կարող կանգնել։ Մի ողջ ազգի գենետիկ ոչնչացման միջոցներով սպառելու թուրքական ձեռագիրը երկնքի հայելու մեջ է, Բաքուն այրվելու է կրակների մեջ, իսկ Թուրքիան վերանալու է որպես պետություն։ Դատաստանի վախճանը մոտ է, ոչ ոք անպատիժ չի մնալու, հատկապես չարագործին օգնող ազգերը, ամեն։ Գրառումը կատարել էր Ռուզան Ասատրյանը իր Facebook-յան էջում։ Էս են մատ թափ տվող արյուծիկն է, որ տեսախցիկները դեմը կանգնում է Ադրբեջանի ու Հայաստանի զոմբիների համար շոուներ անում, Փաշինյանի վրա մատ էր թափ տալիս։ Հիմա նայեք ինչ փիսի կա դարել, որովհետև իր Պուտլեր պապա տապալվում է։ Հայաստանի 5-րդ չարասյունն էլ մկան ծակաման գալիս, բոլորի միլիարդներն էլ հոդս է ցնդում։ Այս փիսի կը մտածում էր, որ Հայաստանը չի համարցակվելու Ռուսաստանի Դաշնությանը Աշոտյան անի եւ իրեն ճիշտ դաշնակիցներ գտնի, որոնք այս արյուծիկների տեղը ցույց կտան։ Ու հիմա նայեք խնդրեմ, փիսիկի պես խնդում ա, որ գոնե Փաշինյանը իրեն մի փոքր ճանապարտ ա, ճանապարը միջանցքը չէ։ Ճանապարհները պետք է լինեն Հայաստանի եւ ԵՄ-ի լիարժեք վերահսկողությամբ, այնտեղ չպետք է լինի ոչ մի ռուս սահմանապահ։ Սա քննարկման ենթակա չէ։ Գրառումը կատարել էր Հայկ Թորոյանը իր Facebook-յան էջում։ Արցախը այլևս աշխարից ոչինչ չի կարող պահանջել եւ խնդրել, նրանք մեկ քայլով հայտարակեցին բոլորիս։ Այսօր Պուտլերյան Ռուսաստանը աշխարի համար մեկ հանցագործ ցեղասպանն է։ Նրան աջակցել նշանակում է կողմեք ցեղասպանությանը եւ դեմեք ողջ աշխարին։ Ցավում եմ, որ Արցախի ԱԱԾ-ն չի կարողացել կանխել երեկվա հանցանքը, որը թաթար ռուբոյի թեթև ձեռքով իրականացվեց։ Գրառումը կատարել էր Հայկ Թորոյանը իր Facebook-յան էջում։ Աշխարի համար մեկ հանցագործի ծննդյան օրը Արցախում։
Արցախում Թաթար Ռուբոյի Հովանու ներքո տեղի ունեցած բուտլերական շոուն հայտնվել է միջազգային տարբեր Telegram-յան ալիքներում, որոնք մի քանի միլիոնանոց հետևորդներ ունեն։ Ուզում եմ ասել, որ այդ ալիքներում ինչքան էլ չցանկացա բացել մեկնաբանություններ, այնուամենայնիվ մի քանիսը նայեցի, միջազգային հանրությունը ահավոր վիրավորանքներ էր գրել, այդ թվում Հայաստանի հասցեին, մեղադրելով, որ Պուտլյարը Արցախը հանձնեց և ձեզ ոչնչով չօգնեց, ու թե բա ձեզ հայերից տեղնա, որ ձեզ հետ անարդար են վարվում։ Իհարկե անհնար էր հազարավոր մեկնաբանություն գրողներին մեկ առ մեկ պատասխանել և բացատրել, որ այդ ամենը հայ ժողովրդի ու առավել ևս Հայաստանի հետ կապ չունի, դա իրականացրել են Պուտլերի անձնական տրիապկաները, որոնք առանց հասկանալու, որ Պուտլերը դասվել է աշխարհի չարիքների շարքին, ինչպիսին է օրինակ Հիտլերը։ Սիրելի հայեր, ամենուրեք հայի անունը և արժեքը բարձր պահեք, դատապարտեք բոլոր օկուպանտներին և ագրեսորներին, բռնապետերին և ցեղասպաններին և աշխարհով մեկի ցույց դրեք, որ դուք հայ եք և դատապարտում եք Պուտլերյան ռեժիմին։ Ափսոս Հայաստանի այն հերոս տղերքը, ափսոս Հայաստանի հարկատուների այն հարկերը, որ թաթար ռուբուական երևույթների համար վճարեցին և իրենց կյանքը զոհեցին։ Պուտլերի նկարով միջոցառում անելով և այդ վիժվածքի ծնունդը շնորհավորելով Արցախը չեք փրկելու։ Պուտլերը նույնիսկ Ռուսաստանի Դաշնությունն է կործանել և այն մասնատվում է։ Գրառումը կատարել էր Հայկ Թորոյանը իր Facebook-յան էջում։ Ես չգիտեմ, թե Ռուսաստանի Դաշնության Պուտլերը ինչպիսի սպառնալիքներ կհնչեցնի Հայաստանի Հանրապետության իշխանության նկատմամբ, չգիտեմ, թե ինչ ստոր սադրանքներ կփորձի պատրաստել, չգիտեմ ռուսական պրոպագանդան ինչ վայնասուն կկապի, բայց մի բան հստակ գիտեմ, որ այս պահից սկսած վարչապետ Նիկոլ Փաշինյանի և ԱԳՆ նախարար Արարատ Միրզոյանի անվտանգությունը պետք է մի քանի անգամ ավելի ուժեղացվի։ Նրանք առաջիկա ժամանակահատվածում պետք է մաքսիմալ զգույշ լինեն և մեր քաղաքացիները այս ամենին պետք է վերաբերվեն շատ օբյեկտիվ և ամուր աջակցեն Հայաստանի Հանրապետության իշխանությանը։ Քանզի այն, ինչ անում են նրանք, պարզապես աննկարագրելի է, մնում է յետքայլ չանեն, հակառակ պարագայում Հայաստան անունը միայն կմնա պատմության գրքերում և Հայաստան գոյություն չի ունենա։ Եվ այս պահից սկսած Հայաստանի Հանրապետությունում պետք է լյուստրացիա կատարվի և բոլոր ռուսական լրատվամիջոցները սրբվեն և ռուսական լրատվամիջոցները փակվեն։ Գրառումը կատարել էր Հայկ Թորոյանը իր Facebook-յան էջում։ Ղրիմ, կամուրջ, սկիզբ, Զելենսկու գրասենյակի ղեկավարի խորհրդական։ Եվ այսպես, հարգելի բարեկամներ, Ուկրաինայի նախագահի աշխատակազմի ղեկավարի խորհրդական Միխայիլ Պոդոլյակը մեկնաբանել է Ղրիմի կամրջի վրա տեղի ունեցած պայթյունը։ Ղրիմ, կամուրջ, սկիզբ, այն ամենը, ինչը անօրինական է, պետք է ոչնչացվի, գողացվածը պիտի վերադարձվի Ուկրաինային, գրել է նա Թվիթերյան իր էջում։ Նյութի աղբյուր, մամուլ է եմ։ Հարգելի վիդեո դիտող, շնորհակալ ենք տեսանյութը մինչև վերջ դիտելու համար, եթե հավանեցիք այն, չմոռանաք լայքել և բաժանորդագրվել մեր ալիքին, ձեր կարծիքը շատ կարևոր է մեզ համար։